Pozitivni, pozitivni. Հարկերի ծնողների եւ քույրեր։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել Գյուղի ապարանվան աշխային մանկական հրադարանում։ Հավաքվելու առիթը այսօր մեկնարկած մանկապարանական Երևանյան 16-րդ ցուցահանդես փառատոնն է։ Տոնավաճառ։ Շնորհավորում ենք բոլոր դիտասերների մանկապարանական Գյուղի հերթական տոնավաճառի բացման կապակցությամբ։ Ուզում եմ առաջին հերթին շնորհակալություն հայտնել Գերադարանի անունից տարվա լավագույն ընթերցողներին։ Ուրեմն տրվում է Պասովի Խնկո ապորանվան ազգային մանկական գերադարանի 2019 թվականի տարվա լավագույն ընթերցող Մարի Ղազարյանի, Էլեն Ղազարյանի, Սագուի Մանուկյանի, Մարի Աբրահամյանի, Միլա Սուքյասյանի, Մարիամ Այվազյանի, Սերգեյ Նիկողոսյանի, Տա աստված, որ տղա ընթերցողները շատ ավելին լինեն, Կատրին Աբրահամյանի, Լևոն Գևորգյանի, Սելլա Սուքյասյանի, Միանա Հակոբյանի, Վարդուհի Տուրեղյանի, եկեղեցապես տարվա լավագույն ընթերցող Լուսիա Հովանիսյանի։ Շնորհավորում եմ բոլոր լավագույն ընթերցողներին եւ մեկ անգամ եւս մաղթում եմ, որ բոլորս դառնանք լավ ընթերցող, սիրեն գիրքն ու ընթերցանությունը։ Շնորհակալություն։ Տիրողների միության նախագահ Էդվարդ Միլիտարյանին։ Աշակերտներ, հրատարակիչներ, ընթերցասերներ, շնորհավորում եմ հովանես Մանրիստամյանորով իրկնելու որվա կապակցությամբ մեր այս հրաշալի գերադարանում միշտ ցանկանց, որ այս աշխուժությունը լինի այսօր հանրապետության դպրոցներում, թանգարաններում, գերադարաններում, այլուրեք բուհերում իրկնելու օրը դարձել է արդեն ցանկալի տոն, գեղեցիկ տոն և մեր ոչն է ծնողներին, հատկապես ուսուցիչներին, որ ոչ թե սպասենք մի օր գա գիրք նվիրելու օր, այլ ամեն օրը դարձնենք գիրք նվիրելու օր։ Մեր երեխաների, ծննդյան տոների, մեր ծննդյան տոների, ընդհանրապես այլ տոների ժամանակ գիրքը դառնա ուղեկիցը, այլ բարձրալի ուղեկիցը այլ տոների։ Ես շնորհում եմ երեխեք այսօր 40 գրով Երևանի դպրոցներում հանդիպում են, ես մի ժամ առաջ Արցախի դպրոցում էի եւ ուրախ եմ, որ երեխաները ուշի ուշով լսում են մեր գրողներին, ուզում են կարդալ, այնպես որ երեխաներ, եթե դուք ուզում եք, ես գիտեմ վստահ, որ դուք ուզում եք ուժեղ մարդ լինել, ամուր մարդ լինել, պիտանի մարդ լինել մեր երկրի համար, ուրեմն պետք է գիրք կարդալ, գիրք ամենաուղիղ ճանապարհն է դեպի լավ, բարի, ուժեղ մարդ լինելու։ Հաջողություն ձեզ, ցանկանում եմ գիրքը անպակաս լինի ձեր բոլոր օրերին։ Հաջողություն։ Շնորհակալություն։ Այսօր ուզում եմ խոսքը փոխանցել Հայաստանում Իտալիայի մշակույթի գծով խորհրդական Աննա Մարիա Սեկայի դիմավորեք։ Buonasera, io vi leggerò una favola di Gianni Rodari. La strada è non andava in nessun posto. Oggi mi sono un po' stessio per la madre e la mia scavata a la petizia per stanza. Non c'è quindi che dopo le fatte un paro e i carini. Non c'è quindi che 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 non c'è quindi che